Մի քանի հարցեր ունեմ ձեզ ուղղված։ Առաջին հարցը դա համաներման հետ կապված է։ Արդյոք, եթե չեմ սխալվում, 7 տարի ավել է համաներում չկա Հայաստանի Հանրապետությունում։ Ձեր կարծիքն եմ ուզում իմանալ, արդյոք նախատեսվում է համաներում, թե ոչ։ Երկրորդ հարցը բանտային պայմաններին է վերաբերվում։ Ես չեմ ուզում անուններ նշել, բայց քրեակատարողական հիմնարկներ կան, որտեղ բանտային պայմանները, մեղմ ասած, գոհացնող չեն, եւ այս ուղղությամբ ինչ աշխատանքներ են տարվում։ Հաջորդ հարցս էլ, երրորդ հարցս էլ վերաբերվում է ձգձգվող դատական պրոցեսներին։ Ես բավականին հաճախ եմ այցելում քրեակատարողական հիմնարկներ եւ այցելելով քրեակատարողական հիմնարկներ տեսնում եմ մարդիկ, որոնք 6 տարի, 7 տարի արդեն, մարդ կա արդեն 7-րդ տարին է դատական այս պրոցեսների մեջ է։ Ինչ ձեր կարծիքով ինչն է սրան խանգարում, այսինքն այդ վերջնական դատական վճիռ կայացնելուն ինչն է խանգարում, որ տարիներով ձգձգվում է այդ հարցերը։ Եւ վերջին հարցս էլ վերաբերվում է աշխատավարձներին, դատական կարգադրիչների աշխատավարձերը, եթե չեմ սխալվում, որովհետեւ բազմաթիվ նամակներ եմ ստանում, իրենց աշխատավարձերի վերջին շրջանում փոփոխության չի ենթարկվում։ Արդյոք նախատեսվում է դատական կարգադրիչների, եթե էլի այնտեղ անձիկ կան, որոնք որ անեն, չգիտեմ, աշխատողներ կան դատարանում, էլի իրենց հետ կապված աշխատավարձի փոփոխություն նախատեսվում է, թե ոչ։ Շնորհակալություն, պարոն Դանիելյան, հարցերի համար։ Համաներման հետ կապված չունենք որոշում համաներում իրականացնելու, որովհետև կարծում ենք, որ յուրաքանչյուր ազատազրկված անձի նկատմամբ պետք է պետությունը անհատական մոտեցում դրսևորի եւ ոչ թե ինչ որ պահի որոշի, որ պետք է X, Y, Z կատեգորիայի անձանց ազատ արձակել, այլ պետք է որոշի ազատ արձակել նրանց, ովքեր որ անցել են վերասոցիալականացման ինչ որ ճանապարհ։ Դրա հետ կապված ես այն տեսակետի կողմնակիցը չեմ, որ միայն ասեմ, դե դատարաններն են որոշում պատժից պայմանական վաղակետ ազատել անձին, թե ոչ։ Իհարկե դա այդպես է, դատարաններն են որոշում, բայց մենք շատ անելիքներ ունենք այս առումով եւ իրականում աշխատանքները արվում են անհատականացնելու կոնկրետ անձանց վերասոցիալականացման պլանները եւ գնահատման մեթոդիկաները։ Եվ կարծում եմ, որ ապագայում մեր կատարած աշխատանքի շնորհիվ մեր կողմից դատարան ներկայացվող զեկույցների որակը էապես կբարձրանա եւ դատարանները մեր զեկույցների հետ հաշվի նստելով ավելի շատ կկիրառեն պատժից պայմանական վաղաժամկետ ազատելու գործիքը եւ դատարանների, ներողություն, քրեակատարական հիմնարկների բեռնաթափման, ինչպես նաեւ մարդկանց կոնկրետ խնդիրները մենք ցանկանում ենք լուծել այդ ճանապարհով։ Եվ նաև ուզում եմ մի շատ կարևոր գործընթացի մասին խոսել, որը անվտանգության գոտիների եւ պատժի կրման պայմանների փոփոխությանն է վերաբերվում։ Եթե դուք ուսումնասիրեք վիճակագրական տվյալները, որոնք ցավոք սրտի իմ ձեռքի տակ չկա, տոկոսային հարաբերությամբ կարող եմ ասել, որ 50%-ից ավել աճ ունենք այն դեպքերի, երբ անձինք տեղաբաշխման հանձնաժողովի որոշումներով տեղափոխվել են պատժի ավելի մեղմ պայմաններ պատիժը կրելու կամ ավելի մեղմ անվտանգային գոտի։ Սա նշանակում է, որ քրեակատարական ծառայությունը որդեգրել է անհատական մոտեցում անազատության մեջ գտնվող անձանց նկատմամբ եւ այդ տեղաբաշխող հանձնաժողովի նիստերը ավելի հաճախ են տեղի ունենում։ Իհարկե մենք օրենսդրական ժամկետային սահմանափակումներ ունենք, բայց ուզում եմ, որ վստահ լինեք դուք եւ վստահ լինի մեր հանրությունը, որ յուրաքանչյուր կոնկրետ դեպք մանրակրկիտ քննության առարկա է դարձվում եւ մենք ավելի հակված ենք խրախուսելու նպատակով մարդկանց հնարավորություն ընձեռել գնալ ավելի մեղմ անվտանգային գոտում իրենց պատիժը կրելը շարունակել եւ մենք նպատակ ունենք հետզհետե դեպի պատժի կրման մեղմ պայմաններ, այսինքն բաց հիմնարկների մեղմ պայմաններ տեղափոխել ավելի շատ մարդկանց եւ մարդիկ հնարավորություն ունենան նույնիսկ կրելով պատիժ ցերեկվա ժամերին դուրս գալ քրեակատարական հիմնարկից, աշխատել եւ այլն։ Հաջորդ հարցը ձեր վերաբերում էր պատժի կրման պայմաններին։ Մենք միասին մի անգամ խոսել ենք Արմավիրի կարանտինային բաժանմունքի վիճակի մասին եւ կարանտինային խցերի վերանորոգման անհրաժեշտության մասին։ Ես հուսով եմ շուտով նորից կայցելեք այնտեղ կամ կարող ենք միասին էլ այցելել եւ տեսնել, որ այլևս այդ խնդիրը լուծված է, այսինքն մենք կարանտինային խցերը Արմավիրի վերանորոգել ենք, Արմավիրում չկար 24 ժամյա ջրամատակարարում, դա այլևս կա, մյուս բոլոր քրեակատարողական հիմնարկներում վերանորոգման աշխատանքները քրեակատարողական ծառայության միջոցների հաշվին իրականացվել են եւ շարունակաբար իրականացվելու են։ Վերջերս ես այցելել եմ Արթիկ քրեակատարողական հիմնարկ, եթե հնարավորություն ունենայի մինչև եւ հետո նկարները ցույց տալու, իհարկե կատարված աշխատանքները ցցուն կերպով կերևային, որպեսզի դուք էլ կարողանաք պատկերացում կազմել, բայց քանի որ չունեմ, ուզում եմ վստահեցնել, որ մի շարք հիմնարկներում աշխատանքները արվել են, մյուսներում շարունակվում են։ Արթիկում օրինակ ջրահեռացման համակարգ ուսումնասիրել ենք, տեսել ենք, որ մինչև հիմա չկա, դրա վրա ենք աշխատում, որպեսզի մեր կատարած վերանորոգման աշխատանքները ապարդյուն չլինեն, այսինքն մեկ տարվա կյանք չունենան, եւ դրանից հետո նորից կշարունակենք աշխատանքները, բայց տարբերությունը սարեր ձորերի է, սա կարող եմ վստահեցնել, եւ նաեւ հաշվետվությունը կարող եք գտնել քրեակատարողական ծառայության պաշտոնական կայքէջում, այնտեղ, եթե չեմ սխալվում, նաև նկարներով ցուցադրված կա կատարված աշխատանքը տարբեր հիմնարկներում, որն այլևս իրականություն է։ Աբովյան քրեակատարողական հիմնարկը գրեթե ամբողջությամբ վերանորոգված է, այնտեղ միայն լանդշաֆտի խնդիր ունենք լուծելու, այսինքն այդ բակային հատվածում խնդիրներ ունենք լուծելու եւ երկարաժամկետ տեսակցությունների սենյակների մասով փոքրինչ փոփոխություններ ունենք անելու, մնացած հատվածներն ամբողջությամբ վերանորոգված են։ Ուզում եմ վստահեցնել, որ ինչ միջոց ունենանք խնայողության տեսքով, որոնք թեկուզ եւ նախատեսված չեն եղել որպես կապիտալ ծախս, մենք մեր մտքում ունենք կարիքների գնահատումը, ոչ միայն մտքում, այլ նաև թղթի վրա հանձնված, եւ գնալու ենք դրանք իրականացնելու ուղղությամբ։ Եւ քանի որ հարցը տրվեց, մեկ-երկու նորություն էլ ասեմ քրեակատարողական հիմնարկներից։ Մենք ուսումնասիրել ենք եւ պարզել, որ ոչ բոլոր քրեակատարողական հիմնարկներն է, որ ունեն էլեկտրական գեներատորներ։ Եւ հիմա այլևս հայտարարվել է մրցույթ այդ էլեկտրական գեներատորների ձեռքբերման նպատակով, իսկ ինչու է սա կարևոր, որովհետեւ մենք հաջորդ ծրագրով ցանկանում ենք քրեակատարողական հիմնարկների արտաքին պարագծի հսկողությունը իրականացնել տեխնիկական միջոցներով, այսինքն տեսախցիկներով պետք է վերահսկվի քրեակատարողական հիմնարկը եւ նաեւ դրա ֆինանսական գնահատականը եւ ծախսային բեռը այս տարվա բյուջեում նախատեսված է, դա էլ որպես բոնուս ասեմ, որ մենք այդ ուղղությամբ էլ ենք քայլեր ձեռնարկում։ Հիմա անդրադառնամ մյուս հարցերին։ Ինչու են դատավարությունները մեր երկրում տևում, սա ամենամեծ հարցն է, որ մեզ բոլորիս հետաքրքրում է, եւ մենք ուսումնասիրել ենք ու տեսել ենք, որ 1700-ից ավել կալանավորներից 10 կալանավորի, 10-ից 15 կալանավորի դեպքում է, որ 5-ից ավել տարի են նրանք գտնվում կալանքի տակ, ինչը էլի շատ վատ է։ Ես այնպես չի, որ թվերը նշում եմ արդարացնելու համար, որ նորմալ է, որ մարդիկ կալանքի տակ գտնվեն։ Ինչ ենք մենք անում։ Բազմաթիվ նախագծեր ունենք։ Նախ առաջնահերթ մենք գնալու ենք յուրաքանչյուր կոնկրետ դատավարության համար կոնկրետ դատավարական ժամկետ սահմանելու ճանապարհով։ Քրեական գործերով դա լինելու է 1 տարին, որը կարող է երկարացվել ոչ ավել քան 3 անգամ կրկին 1 տարով, բայց պատճառաբանված որոշմամբ։ Այսինքն կանոնը լինելու է 1 տարին, դրանից շեղում հնարավոր է լինելու, եւ մենք մեր մտքում ունենք, որ շեղման թույլտվությունը մենք առաջիկա տարիների համար ենք տալու, քանի որ ունենք օբյեկտիվ ծանրաբեռնվածություն։ Հաջորդ պատճառը քրեական վարույթների դատարանում գտնվող ձգձգվելու այն է, որ մարզերում նշանակված դատավորները երբեմն տեղափոխվում են Երևան քաղաք կամ անցնում են առաջխաղացման ցուցակներ եւ իրենց գալիս է փոխարինելու նոր դատավոր եւ նոր դատավորի գալուց հետո գործի քննությունը սկսվում է զրոյական կետից։ մենք ունենք նախաձեռնություն, ըստ որի դատավորի փոփոխության դեպքում, եթե կողմերը չեն առարկում, գործի քննությունը չպետք է սկսի զրոյական կետից, այլ պետք է շարունակվի այն կետից, որում որ ավարտվել է, այսինքն առաջին դատավորը որ կետում որ թողել գնացել է, եւ սրան զուգահեռ ունենք եւս մեկ նախաձեռնություն, որի համաձայն դատավորները, որոնք ընդգրկվելու են առաջխաղացման ցուցակում կամ նրանց վերաբերյալ որոշում է կայացվելու տեղափոխվել մեկ շրջանից մեկ այլ շրջան, մինչև տեղափոխման պահը պետք է փաստացի մաքրեն, այսպես ասած, իրենց գործերի 50%-ը, իսկ մյուս 50%-ը պետք է մակագրվի տվյալ դատարանի այլ դատավորներին, որպեսզի մենք վստահ լինենք, որ այդ անընդհատ շրջապտույտի մեջ գործերի քննության այլևս չենք ընկնելու։ Բայց դուք ինձ 4 հարց էիք տվել։ Աշխատավարձների հետ կապված։ Այս բյուջեում որևէ բյուջետային տողով նախատեսված չէ, բայց մենք ունենք առանձին ծրագիր եւ դատավորների հաստիքների համալրման, ինչը կարիքների գնահատման արդյունքում ենք արել, նաև աշխատելով Բարձրագույն դատական խորհրդի մեր գործընկերների հետ, հաշվել ենք դատավորների ծանրաբեռնվածություն գործերի քանակ ըստ մարզերի եւ տարածքների, եւ մոտավոր 30-ից ավել դատավորների նոր հաստիքների լրացման առաջարկով ենք ապագայում հանդես գալու, եւ մեր ուշադրությունից չի վրիպել նաև դատական այլ ծառայողների աշխատավարձի հետ կապված խնդիրը, խոսքը օգնականների, քարտուղարների եւ կարգադրիչների մասին է։ Ըստ նախնական պայմանավորվածության նախատեսել ենք, որ հնարավորության դեպքում 30%-ով պետք է բարձրացնենք այս աշխատակիցների աշխատավարձը, բայց ֆինանսական բեռը բավական մեծ է ու կախված է մեր պետական բյուջեի հնարավորություններից։ Չէ, սա առանձին ծրագիր է, որ պետք է քննարկվի, ժամկետներ չեմ կարող նշել, բայց մենք կփորձենք ամեն ինչ անել, որ եկող տարվա ընթացքում ծրագիրը իրականություն դառնա։ Ես արձագանք եղել է, թե չէ։ Չէ։ Չի եղել արձագանք։ Շատ բարի։ Խնդրեմ։ Խնդրեմ, Տիկին Գալյան, կներեք։ Տիկին Գալյան, եւս երկու հարց ունեմ, ինձ տենց մի նայեք, Տիկին Գալյանը երկար է պատասխանում, դա իմ խնդիրը չի։ Ես իմ արձագանքի իրավունքից պիտի օգտվեմ, ես Պարոն Դանիելյան, դուք ունեք ձեր արձագանքի իրավունքը, ոչ ոք այդ իրավունքից չի զրկվելու։ Այո, եւ նայելու իրավունք, այո։ Գիտեք, կներեք, գիտեք, նախագահի դերը հեշտ է, նոր մեղադրում են նրա մեջ, որ ընդդիմության ավելի շատ ժամանակ են տալի, քան իշխանական պատգամավորներին։ Խնդրեմ։ Մեղադրում ակնհայտ ինձ ընդհատում են։ Տեսեք, ակնհայտ խնդրականություն են տեսնում։ Խնդրեմ, պարոն Դանիելյան։ Տիկին Գալյան, անչափ կարևոր է աշխատավարձների հարցը եւ ոչ թե պիտի այդ խոստումների բանով լինի, այլ հստակ պիտի աշխատավարձները բարձրացվեն, որովհետեւ երկար ժամանակ չեն բարձրացվել մարդկանց աշխատավարձը, այդ մեկ։ Դուք խոսեցիք անձնական տվյալների գաղտնիության մասին, բայց վերջին տարիներում, տարիների ընթացքում մենք տեսնում ենք ինչպիսի այսպիսի գոտկատեղից ներքև հարվածներ են լինում եւ տարբեր տեսանյութեր են հրապարակվում համացանցում, կապ չունի մարդը ընդդիմադիր է, իշխանական է եւ այլը, չգիտեմ, բայց այստեղ շատ լուրջ խնդիր կա եւ կարծում եմ, որ քրեորեն պատժելի արարքը պետք է անպայման կիրառվի եւ մեղավորները պիտի պատժվեն եւ մեր հայրենակիցները իրավունք ունեն գաղտնիության եւ անձնական կյանքի, չգիտեմ, տարբեր դրվագներ չհրապարակելու։ Այս հարցով կարծեք թե որևէ մի աշխատանք չի արվում։ Երկրորդ հարցը էլ հետեւյալն է։ Խնդրում հստակ պատասխանեք։ Ենթադրյալ մեղավոր անձը ոնց ա լինում, որ իշխանական, մերձիշխանական շրջանակների մարդուն կիրառվում է այլընտրանքային խափանման միջոց, վարչական հսկողություն, այլ մեղմացուցիչ միջոցներ, իսկ ակնհայտ մարդ, ընդդիմադիր հայացքներ ունեցող մարդը, այդ թվում այսօր նաև իմ դա համոզմունքն ա, որ ունենք կին քաղբանտարկյալ Լիդիա Մանթաշյանը, սրբազաններ եւ այլն, այդ մարդկանց խափանման միջոցի հարցը կարծեք թե որոշվում է, որ բանտային կալանք պիտի լինի։ Այս երկակի ստանդարտները Հայաստանի Հանրապետությունում ի վերջո ակնհայտ է, էլի դա չենք կարա, էլի բան անենք, ասենք չէ, տենց չի։ Մեր գործընկեր Արտուր Սարգսյանի պահով, այսինքն սա չի կարելի նման ձևով երկակի ստանդարտներով առաջնորդվել եւ ի վերջո ես ուզում ձեր հստակ գնահատականը լսել Այս մի քանի հարցերի վրա։ Շնորհակալություն։ Ես հարցերին փորձում եմ պատասխանել ոչ թե երկար, այլ սպառիչ, որ լրացուցիչ հարցեր չառաջանան։ Ինչ վերաբերում է անձնական տվյալների պաշտպանությանը, ես խոսեցի ոչ թե խնդրի մասին, այլ լուծումների մասին, ասելով, որ ունենք ծրագիր անձնական տվյալների պաշտպանության նոր անկախ մարմին ստեղծելու, որը կհամապատասխանի Եվրոպայի խորհրդի 108 պլյուս կոնվենցիային եւ ԵՄ համապատասխան կարգավորումներին եւ անձնական տվյալների պաշտպանության առանձին եւ անկախ մարմին ունենալու անհրաժեշտությունը բխում է իրականում ԵՄ ստանդարտներից եւ մենք միայն ստանդարտներին չէ, որ պետք է նայենք, մենք պետք է նայենք նաև սոցիալական անհրաժեշտությանը, արդյոք կարիք ունենք նման մարմին ձևավորելու թե ոչ, եւ նաև ձեր կողմից բարձրացված խնդիրները խոսում են այն մասին, որ այո, մենք նման մարմին, անկախ մարմին, ինքնավար մարմին ունենալու կարիք ունենք այս պահին ու այդ ուղղությամբ աշխատանքներն արդեն ձեռնարկել ենք, հայեցակարգը մշակված է, շուտով կառավարությունում հայեցակարգը այս ամսվա վերջ պետք է քննարկենք։ Ինչ վերաբերում է քրեական գործերին, այսօր էլ կան արարքներ, որոնք որ համարվում են անձնական կյանքին միջամտող եւ քրեորեն հետապնդելի են, բայց վարույթների վերաբերյալ որևէ տեղեկության չեմ տիրապետում ու չեմ կարող պատասխանել այն հարցին, թե ինչու են որոշ դեպքերում նախաձեռնում, որոշ դեպքերում չեն նախաձեռնում կամ ինչու պատշաճ մակարդակով տվյալ գործերի քննությունը մեր երկրում չի իրականացվում, որովհետև այդ հարցերի հասցեատերերը այլ անձինք են։ Ինչպես այլ անձինք են ձեր մյուս հարցի հասցեատերերը, որովհետև ես չեմ կարող ասել դատարանը ինչու է մի դեպքում որոշում կայացնում այսպես, մյուս դեպքում այնպես։ Ենթադրում եմ, որովհետև որոշման կայացման մի դեպքում ունի այլ փաստակազմ, որի վրա հենվում է, մեկ այլ դեպքում այլ փաստակազմ։ Արդարադատության նախարարությունը խափանման միջոցները կատարողն է։ Ինչ վերաբերում է միասնական չափանիշներին, մենք մեր տեղում, մեր հնարավորությունների չափով փորձում ենք այնպես անել, այդ թվում մեթոդական ուղեցույցների մշակմամբ, որ այդ չափանիշները միասնական լինեն։ Ընդ որում, եթե ուշադրություն դարձնեք մեր կողմից հարուցվող եւ Բարձրագույն դատական խորհուրդ տարվող կարգապահական վարույթներին, այդ չափանիշների միասնականության վերաբերյալ հուշումներ կունենաք։ Եւ բացի դա, ուզում եմ նշել մեկ կարևոր հանգամանքի մասին եւս, որ մենք ձեռնարկել էինք կալանք խափանման միջոցի կիրառման վիճակագրության, ուսումնասիրության գործընթաց ու ուսումնասիրել ենք ու հասկացել ենք, որ իրոք այդտեղ ունենք խնդիր, պարտադիր չէր այդ ուսումնասիրությունը անել հասկանալու համար, բայց մենք կոնկրետ թվական տվյալներ օգտագործելով ենք դա արել, համեմատելով նոր քրեական օրենսգրքի ուժի մեջ մտնելուց առաջ եղած վիճակը, այդ թվում թվական տվյալները կալանավորումների եւ հետո արդեն իսկ առկա վիճակը, տեսել ենք, որ իրականում այո, ունենք կալանքի քանակական աճ, ինչը մեզ համար շատ վատ է, որովհետև մենք ունենք անազատության մեջ գտնվող ավելի շատ անձինք, եւ եթե շատ պարզ ձևով էլ ասեմ, մենք ավելի շատ գումար ենք ծախսում պետական բյուջեից այդ անձանց պահելու համար։ Իհարկե գումար ծախսում է նաև պրոբացիայի ծառայությունը կրկին պետական բյուջեից, բայց հիմա այս մասով փորձում ենք ավելի ճկուն դարձնել այն մեխանիզմը, ըստ որի անձինք իրենք պետք է վճարեն իրենց նկատմամբ կիրառվող էլեկտրոնային բրասլետների համար, որպեսզի կարողանանք պետական ավելի քիչ միջոցներ ծախսել այդ խափանման միջոցները կիրառելիս։ Սա է ձեր հարցի պատասխանը։